հանդիպում հարցազրույց քաղաքապետի հետ։ Այս անգամ լրագրողների աշխատանքը իրականացնում էին Նինո Ցմինդայի թիվ 3 հանրային դպրոցի 8-րդ դասարանի աշակերտները։ Հարցաշարը կազմված էր ծավալուն, սակայն ամենաշատ հետաքրքրողը Անի Մոսոյանի դպրոցից մինչև քաղաքականություն անցած ուղին էր։ Որը, եթե աշխատել ես, անցելից համապատասխան փուլ ես։ Կան արդյոք մանկավարժական մեթոդներ, որոնք օգտագործվում են քաղաքականության մեջ։ Յուրաքանչյուր աշակերտել ունի իր սիրած ուսուցիչները, չէ՞։ Ես էլ եմ եղել աշակերտ ձեզ նման, և մենք ամեն մարդ իհարկե ամեն մարդու սրտի մոտիկ է այն ուսուցիչը, որը ավելի, այսպես ասած, իրեն բնորոշ է, մոտիկ է իր խառնվածքին։ Ընդհանրապես ես ձեզ չեմ դասավանդել, բայց կարող եք իմանալ ձեր մեծ ավակ ընկերներից, ընդհանրապես որպես մանկավարժ և որպես մարդ ամենակարևոր և ամենայսպեսաց գրավական է իմ մեջ, դա համբերությունն է, և սերը այն աշխատանքի դիմաց, որն ես կատարում եմ։ Աշակերտների հանդիպումը քաղաքապետի հետ իրականացվեց քաղաքացիական կրթություն առարկայի շրջանակներում։ Քաղաքապետը սիրով պատասխանեց աշակերտների կողմից տրված տարաբնույթ հարցերին։ Հետական հարցին, թե ինչպես են կարողանում մոր կնոջ և քաղաքապետի ծանր պարտականությունները համատեղել և պատվով կատարել, Տիկին Մոսոյանը պատասխանեց հուզմունքով։ Այդ հարցը շատ ակտուալ հարց է ին քաղաքապետների համար։ Ասեմ, որ 2017 թվականին, երբ որ առաջի անգամ ինքնակառավարման մարմինի, Վրաստանի ինքնակառավարման մարմինների քաղաքապետի պոստում առաջարկվեցի միայն ես էի, ին քաղաքապետ Վրաստանի մասշտաբով, իհարկե դա համ այսպես ասած զարմանալի էր, համ հասկացելի էր, որոշ քաղաքական այսպես ասած անձանց համար, որ արդյոք կարողանա ֆիլմը լրագրել, համալրագրել, լրացնել, այն ամեն ինչը ինչ որ կնոջ է բնորոշ, որովհետև բացի քո գործից, քո աշխատանքից դու նաև պետք ունես որպես կին ուրիշ պարտականություններ և ուրիշ, այսպես ասած, բնության կոչա, եթե ասենք, քանի որ դու տանտիկին ես, քանի որ դու մայր ես, դու ընկերուհի ես, դու, այսինքն, այն ամենը, ինչ որ կա իր դու նախկինում, ու դա չպետք է կորցնեիր և շարունակելու էիր, ներգրավելու էիր մի մեծ աշխատանքի, մի մեծ մեխանիզմի մեջ, որը պարունակում է քաղաքապետի ֆունկցիաներ, քաղաքապետի արտականություններ։ Եթե ես ձեզ համոզելու ասեմ, դա շատ հեշտ, դա շատ հեշտ չէ, դա պահանջում է շատ մեծ էներգիա, շատ մեծ ժամանակ, այն ժամանակը, որը դու պետք է օգտագործեիր քեզ, այսինքն հատկացնեիր հանգստի համար, կամ էլ ասենք ժամանակ անցկացնելու համար, մի այսպես ասած ուրիշ տեսակի, դու պետք է անընդհատ ներգրաված լինես աշխատանքի մեջ, որովհետև ուրն ես այդ պարտականությունները, որոնք չի կարելի ասենք ստանձել ուրիշ մարդու վրա։ Քաղաքացիական կրթություն առարկայի շրջանակներում նմանատիպ հանդիպումներ աշակերտների համար հաճախ է կազմակերպվում։ Երեխաները հնարավորություն են ունենում ծանոթանալ տարաբնույթ աշխատանքների հմտություններին և ըստ այդմ էլ կազմել իրենց ապագայի ծրագրերը։ Մենք թիվ 3 հանրային դպրոցի 8-րդ դասարանի սաներս ունեինք նախագիծ, որը պետք է հարցազրույց անցկացնեինք տարբեր բնագավառի ներկայացուցիչների հետ և ունեինք մի քանի խմբեր, և մեր խումբը որոշել էր, որ պետք է քաղաքապետի հետ անցկացնի հարցազրույց, և հարցազրույցը շատ լավ անցավ, մենք գոհ ենք և մեր համալիր առաջադրանքը կատարել ենք։
Մենք հետաքրքրում էր այն հարցը, թե ինչպես է մեր քաղաքապետը համատեղում կին, մայր եւ քաղաքական գործիչ լինել, եւ մենք ստացանք լրիվ պատասխան եւ շատ հարցերի պատասխաններ մեզ գոհացրեցին։ Քաղաքացիական կրթություն առարկայից համալեր աշխատանք է, որի թեման էր մեր համալեր աշխատանքի թեման էր մեդիաներ, այսինքն պետք է մենք երեխաներին ծանոթացնեինք մեդիայի աշխատանքի հետ, ինչպես է առաջացել, առաջի տպագրվել, առաջի թերթը, ասենք, ինչպես է վերցվել առաջի, ասենք, հարցազրույցը, հեռուստատեսությունը։ Դրա համար, ճիշտ ասած, ես մի քիչ նույնիսկ շեղվեցի երևի թե մեր համալիր աշխատանքից և որոշեցի, որ երեխաները ինքները դառնան լրագրող և ինքները փորձեն կազմել հարցաշար, ինքները վերցնեն այդ հարցազրույցները և նայեն և համոզվեն, որ ինչքանով դա դժվար աշխատանք է և ինչքան դա պետք է երեխան հմտություն, մարդը պետք է ունենա հմտություն, որ կարողանա վերցնել որակով մի հարցազրույց։ Ես որոշեցի, որ ես եմ դասավանդող ուսուցիչ, ասենք այս առարկայի 8-րդ դասարանում, ես որոշեցի, որ իրենց վրա լինի պատասխանատվությունը, որ կարողանան երեխաները պրակտիկորեն հասկանան, թե ինչքան դժվար աշխատանք է դասվարելը, ինչքան դժվար աշխատանք է, ասենք, ինչ-որ մի հարցազրույց վերցնելը։ Դրա համար թերությունների համար մենք ներողամիտ կլինենք, և այսօր եկանք մենք քաղաքապետարան, պարզեւ որ մենք չենք կարող, որ քաղաքապետարան չկանք, քանի որ մեր մունիցիպալիտետի, ասենք, Երուսեռը քաղաքապետ քաղաքապետից էլ պետք է վերցնենք։ Էլի եմ կրկնում, երեխաների համար շատ հետաքրքիր էր և մտադրված եմ, որ այսպիսի աշխատանքներ ավելի շատ կատարենք, որպիսի երեխաներին մոտիվացիան բարձրացնենք ուսման նկատմամբ։ Երեխաների հերթական հանդիպումը տեղի կունենա լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ, որպեսզի կարողանան մոտիկից ծանոթանալ լրագրողի դժվար աշխատանքի հետ։ Ժամանակ է անհրաժեշտ, համբերություն է անհրաժեշտ։